Ինչպես կնոջ դեմքը երիտասարդացնել ընդհուպ 10 տարով, կարճ ճամկետում, ոչ վիրահատական միջամտությամբ եւ այն պահպանել ընդմիշտ։ Սա 21-րդ դարի խոշոր հայտնագործությունն է, որը ունի հակացուցում։ Գնում եմ օքսիժեն։ Տարիներն իմ հարստությունն են, արտահայտությունը կանայք չեն սիրում։ Իհարկե, տարիները մարդուն իմաստություն են տալիս, սակայն նաև դրանք կարդալու կոնկրետ դրոշմ են թողնում դեմքին, պարանոցին, ձեռքերին։ Ժամանակակից կոսմետոլոգիայում անընդհատ այս տեսակ խնդիրները լուծելու միջոցներ են մշակվում։ Դրանցից մեկի մաշկի երիտասարդացման շատ հետաքրքիր ու արդյունավետ մի մեթոդի մասին եմ խոսելու՝ պլազմոլիֆտինգ։ Ինչ է իրենից ներկայացնում մեթոդը։ Մանրամասները կոնկրետ գործողությամբ ու տեսանելի փաստով։ Մինչ պրոցեդուրային անցնելը, նախ դերմաբրազիա։ Մաշկը պետք է պատրաստել պլազմոլիֆտինգի։ Ասեմ, որ սա մաշկի ֆիզիկական վերականգնման ամենաանվտանգ ու արդյունավետ մեթոդներից է։ Դեմքի մկանները ձգվում են, մաշկը երիտասարդանում։ Ժամանակը հաղթելու քայլերից մեկը։ Այս սարքի միջոցով նուրբ պիլինգ է կատարվում։ Շատ արագ, անցավ եւ արդյունավետ։ Մաշկի հին մեռած բջիջները ավելորդ ճարպերը հեռացվում են, ծակոտիների ցանվում է աղբը, մաշկը սկսում է ազատ շնչել։ Սարքը աշխատում է ալմաստե գլխիկներով, վակումով եւ սառեցման համակարգով։ Պիլինգի խորության չափը որոշում է մասնակետը, ելնելով մաշկի վիճակից։ Համալիր մոտեցում խնդրին։ Պլաստիկ վիրաբույժին այցելելուն միշտ էլ այլ ընտրանք կա։ Պարզապես պետք է իմանալ դրա մասին։ Դեմքի խնամք բնական միջոցներով։ Մաշկն արդեն պատրաստ է պրոցեդուրային՝ պլազմոլիֆտինգ։ Պլազմոլիֆտինգը մաշկի երիտասարդացումն ու ուժումն է ոչ վիրահատական միջոցով, մարդու սեփական թրոմբոցիտներով հագեցված արյան պլազմայով։ Ինքնաերիտասարդացում, որը բերում է բջիջների ակտիվացմանը։ Ինչպես է դա կատարվում։ Մարդու երակից արյուն են վերցնում հատուկ սրվակներով, ցենտրիֆուգի միջոցով տարանջատում են թրոմբոցիտներով հագեցած պլազման եւ հատուկ բարակասեղով ներարկում մաշկի տակ։ Կատարվում է տեղային ազգայացմամբ։ Արդյունքում մաշկը խոնավանում է, խորը կնճիռները վերանում են։ Բջիջները սկսում են սինթեզել կոլագեն, էլաստին, հիալուրոնաթթու։ Արդյունքում հարթվում են խորը կնճիռները։ Մաշկի տարիքային փոփոխությունների ժամանակ տանդաղեցնում է ծերացման պրոցեսը, բարձրացնում է մաշկի առազգականությունը, վերականգնում է մաշկի գույնը, վարակը։ Շատ արդյունավետ է ակնեի, մազաթափության, ոստակնեից մնացած սպիների և պիգմենտացիայի բուժման ժամանակ։ Ինչ վերաբերում է պլազմոլիֆտինգի տարիքային սահմանափակումներին, ճունի այն առումով, որ երբ կա կարիքը, տարիքը խոչընդոտ չէ, կինն ուզում է գեղեցիկ երևալ ցանկացած տարիքում։ Ասեմ, որ այս մեթոդի համար տարվա եղանակն էլ սահմանափակում չէ, բոլոր տարիքներում տարվա բոլոր եղանակներին։ Մի խոսքով պլազմոլիֆտինգ, մաշկի երիտասարդացում եւ լիֆտինգ, մաշկի սեփական բջիջների ռեգեներացիայի միջոցով։ Պրոցեդուրան հակացումներ չունի, որովհետեւ այս հրաշքելիք սիրը մեր սեփականն է, մեր արյունից է։ Վերջերս մեթոդը ավելի է կատարելագործվել։ Հենց կենտրոնում հատուկ սարքի միջոցով սեփական արյան սիճուկից պատրաստվում է տոնդողանման զանգված, այսինքն ֆիլլեր, որը ներարկվում է խորը փոփոխված կնճիռների տակ եւ բուժում դրանք։ Արդյունքում վերանում են խորը կնճիռները, վերականգնվում է դեմքի ուրվագիծը, եւ քանի որ ֆիլլերը ստանում ենք տեղում սեփական սիճուկից, այն ամենաարդյունավետն է եւ ամենամատչելին բոլոր ֆիլլերների մեջ։ Համեմատեք ինքներդ։ 1 մգ լավագույն ֆիլլերի արժեքը 71000 դրամ, սեփական ֆիլլերի արժեքը 5000 դրամ։ Կենտրոնում գործում է 45% զեղչ պլազմոլիֆտինգի համար։ Սա 21-րդ դարի խոշորագույն նվաճումներից մեկն է կոսմետոլոգիայի ասպարեզում։ Կնոջ դեմքն այս պրոցեդուրաներից հետո կարող է երիտասարդանալ մինչև 10 տարի։